Հաչիկյան, տեսնում ենք այս պահին ինչ իրավիճակ է Արցախում։ Թերևս ես հարցնեմ, այսպես մենք անդառնալիորեն ենք կորցրել Արցախը ձեր կնիատնամ։ Չեմ կարծում, որ ամեն ինչ կորցված է, բայց եթե այս խումբը մնա իշխանության, մենք ոչ միայն Արցախը, մենք Երևանն ենք կորցնելը։ Որևէ կասկած չկա դրա մեջ, որևէ կասկած չկա։ Մի երկրի ղեկավարություն, որ ասում է, իմ ժողովրդի ցեղասպանությունը իմ գործը չի, թող Ռուսաստանը պաշտպանի իմ ժողովուրդը, դա իմ գործը չի, այնտեղ ցեղասպանություն էլ չկա։ Մի կառավարություն, որը ուղարկում է մեր նախարարին մակ, մեր նախարարը փորձում է գոնե մեր դիրքը պաշտպանի, իրանից հետո իրանցություն են տալիս, մեր ղեկավարը ասում է, ոչ մի պրոբլեմ չկա, սա թշնամու կառավարություն է, սա թշնամին սենց, թշնամու սենց բան դուք չեք ցանկանա։ Եթե սենց շարունակվի, Հայաստան չի լինելու, թող մարդիկ շատ լավ հասկանան դա, և կաֆեներից, ռեստորաններից, փաբերից դուրս գան։ Հիմա հենց մենք խոսում ենք, նորություններ են ստացվում Արցախից, որ անգամ չեմ կարողանում կարդալ։ Այսպես շարունակի, Հայաստան չի լինելու, խնդրում եմ հասկացեք դա։ Ես կուզեի մի փոքր անդրադառնանք նաև Ադրբեջանի գործողություններին, արդյոք այն ինչ անում է Ադրբեջանը ահաբեկչություն չէ ըստ էության, այնտեղ 120 000 մարդ այսօր պատանդարված է և պահանջներ են ներկայացում, սա տիպիկ ահաբեկչի բնորոշում չէ, բնութագրում չէ, և արդյոք միջազգային իրավական մեխանիզմներով չպետք է սրանը համարժեք գնահատական։ Գիտեք, ես կառաջարկեի այդ միջազգային հանրություն բառերը արգելել հայերեն լեզվի մեջ, որ մենք սովորենք, մենք հասկանանք, որ այդպիսի բան չկա։ Դուք հիմա այստեղ գտնվում եք, խոսում եք էթնիկ զտման մասին, ժողովրդի ցեղասպանության մասին, քանի օտար երկրյա կանալներ են այստեղ, գիտեք, ես ձեզ կասեմ, երկուսի հետ խոսացել եմ, Ֆրանսիայի 24 նյուզը, հնարավոր, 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 դե հասկանալ է, ես ուզում եմ ասեմ, մեզ նենց խապեցին այդ շամանները, գիտեք չէ, Աֆրիկայում շամաններ կան, որ տամտամներով բաներ են, լեգենդներ են տարածում, մեզ նենց խապեցին, մեր այս թավշա հեղափոխության ժամանակ, ինչքան կանալ կար ստեղ էր, հիմա ոչ ոք չկա, մեր ժողովրդին բնաջնջում են, ոչ ոք չկա, մի հատ գերմանական կանալ է եկել երեք և մի հատ ֆրանսական, էլ ոչ ոք չկար, և իրանք են ինձ ասել, որ զարմանում են, ոչ ոք չկա, ոչ CNN կա, ոչ BBC կա, ոչ France Press կա, կարող է եկել են, չգիտեմ, բայց նրանք ընդհանրապես չկան, ժողովուրդ է բնաջնջում։ Մենք Կոսովոյում արևմուտքը միջամտեց, պարտություն հասցրեց սերբերին և ստիպեց, որ կոսովարներին հետ բերեն։ Մենք իրենց համար գոյություն չունենք։ Երեք, Ֆրանսիայի 24 նյուզն է ես լսում, հաղորդավարը հարցեր էր տալիս, ասեց, դե հա, վերջում Եվրոպան ընտրեց գազը և նավթը, ոչ թե հայերին։ Դա մեջբերում է։ Եվրոպան ընտրեց նավթը և գազը, ոչ թե հայերին։ Այդ ուղեկ այդ թիմին, որը մեզ տարիներով խափում էր, այդ սուտ հեքիաթները միջազգային հանրության մասին, Փրկիչի մասին, լինի դա Ռուսաստանը, լինի դա Արևմուտքը, այդ մարդիկ մեզ բերեցին այս իրավիճակին, մեր ժողովրդի գիտակցությունը խեղաթյուրեցին։ Ուժեր, այսպես ակցիաներ են անում, բողոքի ակցիաներ են անում, այո, Փաշինյանն ասել է, որ բռնի ուժ գործադրելու է սահմանադրական կարգը պահպանելու համար, մենք տեսնում ենք, որ այդ ուժը գործադրվում է, հիմա ինչ եք կարծում, որքանով այս գործողությունները արդյունավետ կարող են լինել։ Նախ, ես շատ շնորհակալ եմ ոստիկաններին, որովհետև մեծ մասը բռնության չի դիմում, ես դա տեսել եմ, նրանք իրենց կոռեկտ են պահում, մի մասը կա, որ սարսափելի ձևով են պահում, կարծում եմ հարցեր պետք է տրվեն հետո դրա մասին, ինչ վերաբերում այդ անձին խնդրում եմ իրան միցիտեք, հետաքրքիրը այն է, որ նա այս ձևով եկավ իշխանության, ինքը այսենց եկավ իշխանության մեզ խափելով, երբ որ նա ասում էր, որ մեզ սիրում է, ինձ մեկը ցիտում էր իրեն, հիմա էլ ասում է գնացեք բորձուրներ լիզեք, այսպես մեզ խապեցին 5 տարի առաջ, որ մեզ ասում են Ղարաբաղի հարցն է լուծվելու, օլիգարխներ չեն լինելու, ապրելու են երջանիկ, մի հատ օր չեղավ, մենք մեր աչքերը բացենք և սևոր չգա մեր վրա, մարդ առավոտը զարթնում է, չի ուզում հեռախոսը միացնի, սա բերեց մեր գլխին, որևէ սպառնալիքների իրավունք չունի, այն ուժը, որը այս ձևով եկավ իշխանության և մեզ բոլորիս խապեց։ Չի կարող տապալվի, մեր ժողովրդի խոսքը ասել է, դուք տեսակ ընտրությունները, 9% ունի այս խումբը, դուք տեսակ ինչ է կատարվում Երևանում, վերջի 2 օրը բոլորը դուրս են եկել, երիտասարդությունը դուրս է եկել, եթե սա տապալվի, դա տապալվելու է միայն ընդդիմության լիդերների գործողությունների հետևանքով, որը ես չեմ կարծում կլինի։ Բան
Աղջիկեն, ինչ պետք է անի կամ ով պետք է լինի այն առաջնորդ այն ուժը, որ միգուցե Փաշինյանից հետո պետք է գա, այսինքն մենք ռեալ ծրագիր, քանի որ առաջին չի ներկայացվում, օրինակ հնչում է թեստ, տեսակետ, անկախություն ճանաչելու Արցախի, դուք ինչ եք կարծում, ինչ պետք է լինի նոր ռեկավարություն փորձարու մարդիկ, պետք է լինեն նոր ձայներ, նոր մարդիկ, նոր ռեկավարություն, թող ժողովուրդը որոշի ինչպես պետք է դա լինի, եթե լինեն ընտրություններ, գուցե այդպես կարելի է անել դա, եթե հնարավոր, եթե մենք ժամանակ ունենք, իսկ ինչ ընտրություն մենք ունենք, մենք պետք է վերականգնենք մեր պետությունը, մեր դիվանագիտությունը, մենք դարել ենք գաղութ, մեզ հետ ոչ ոք հաշվի չի նստում, մեզ ոչ ոք չի հարգում, երբ երկրի ղեկավարը ասում է, իմ ժողովրդին բնաջնջում են, ես չեմ խառնվելու, դա իմ գործը չի, մարդկային պատմության մեջ այսպիսի բան չի եղել, մեզ ոչ ոք չի հարգի, մեզ ոչ ոք չի օգնի, մեր ոչ ոք մեր հետ գործ չի ունենա, որտեղ նրանք մեր վրա նայում են և կարծում են, որ հայ ժողովուրդը խելագարվել է, այսպիսի բան չի եղել երբևիցե, դուք պատկերացնու՞մ եք 15 թվին Վանում, Էրզրումում, Մուշում, Բիթլիսում հայերին բնաջնջեին, ասենք մի հայկական պաշտոնյա ասել, դա մեր գործը չի, դու այսպիսի բան դուք պատկերացնում եք, դուք այդ երեխաների նկարները տեսնում եք, որ փողոցում քնած են, ռուս խաղապահների բազաներում քնած են, հետո էլ ասում են իրանց բանը, internment camps, ինչ-որ ֆիլտրացիոն ճամբարներ են ուղարկել, դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Եթե նոր մարդիկ չգան, նոր քաղաքականություն, նոր դիվանագիտություն, նոր ուժեր չգան, Հայաստան չի լինելու, թող մեր ժողովուրդը որոշի, եթե նրանք ուզում են ռեստորաններում նստել, մինչև նրանք այդ տանկերը, որ հիմա Ստեփանակերտ են մտնելու, այստեղ են մտնելու, թող ժողովուրդը նայի, լավ նայի, հասկանա ինչ է լինելու։